Մոգեսալմեբիտ մեմինդա ցարմուգիդգինոտ ուզինայ սասամարտլոս գադացուղետիլեբա ադիգենիս գամգեբելսա դա միս մուադգիլեզը մեգիդե ուղավս էրտի սապինասու գանքոպիլեմիս ուպրոսի բատոնի Ջեմալ Յակովազը ռոմելի չեղոզլոտի խոդա վեր մովիդա գադացուղետիլեբա ռոմ ես ադամիանևի ռոմել կարշեմ ու միդիոդա դա ախլովիտ օրից էլի դա օրիտույս գանմալովաշի ձիևա դա սասամարտլոևի ուդանաշավլոցնո Մեմ ինդոդ ադրեց ուամովդի դա եխլաց մի մեր որև, ես իխո ուբրալոտ իմիս գամորով, ադիգենիս գամգեպելի, սխա զոգի էրտի գամգեպելի տանշետարևիտ, վերապրիս դիդեպիտ, վեր գադաղենես, ար գադադգա ուպրոսորատ, բերի ամե իխո շետ հավազեպեմի, սուշի դաբարեպա, դաշինեպա, մուկարեպի, մի ու խետավա տամիսա ադիգենիս գամգեպելի, ար գադադգա տավիսի գունդից, դա մողուգորես ռաղացա ապսուրդուլի բրալդեպեմի, Ռիս գամոց դա ակավես ես ադամիանի, մեր ախալցխիս սասամարդլով ադգիլովրիմա Սամիատաս լարիանի ճարիմա մի ուսաջա, ու պլեղա մոսիլովիս բորոտատ գամոխենևիս գամո, հրաց որիատաս խուտմե եցլիս թեմերուալշի Սահապելացիո սասամարդլով կահամարդլ ես խալխի, դա ուզինա ես սասամարդլով, ոց դա որ սեկտեմբերս, ես ադամիանևի ծնով ուդանաշավոլդ։ Ամիտով եմ միտա մի ուլոցո ջերերթի ամադամիանև սեսամբավի, դա մեր է, կիտև էրթի մինդա գավի մեր որորով։ Ես խոյլապեր, իխո իմիս գամո, որով սար չեղնոտ, ադիգենիս ռայիոնչ, ար կարդայիցոլա, ռոմելսած մի խավոդ ամատ սակմ է, գյախ հեծեմոդա, գյեմ ուդարեմոդարով, իկնելա, ուբրովոտ աղի արոնդա, մեզ ուրաղաց խուտաս լարիան ճարիված մովիտքոդա, իմ աստաց մեկադավիղթի, այս պրոքուրորի համովդա Հակտի ուրատ միս ժիլի կոնդատ Սամիատաս լարյանի ճարի մադապ, լիուս էրտի ծելի ուպրև արկոնդատ, ռոմ դայեկավովինատ թանամդեպովիպի։ Սասամարդլով իմ խիլազ է գայի ծելա, ամորիցլիս գանվոլով աշիրո, իս Մովիտխոտ, պրոսորատ կեր մովիտխոտ ես օպիցիալ ուրատ եկոտնի տանխալս տավիսի գանաց դուրի, ծխանատույս գանվալու աշիրը դեսաց միդիո դա ես ասամարդլոգ ետ է դամատեպետ, դա տանարջեն սուկեր ասաց կույա մուրալ Ես հոմ մեվի խավի պոլտիկով էր նիշնիտ տակավելուլի թավիտ ռոզ է որետաց սամեց էրիշ։ Մի միտոմրով մատի մոտխոնից մի ուղետավա, դիզոցո լեպուս մի ուղետավա, մուկարից մի ուղետավա, չեմ ոջախից ծերով զեղիկո դիզոցո լեպի Մեզալիան մուխարուլի վարոմ բոլոզա բոլուս սամարդալի ունախետ դա ուզենես ասամարդում գամամարդլի գանանչեն դատողա ձալաշ, սա պելությոս ասամարդլոս գատացգորդելի։ Ուզենես ասամարդլում մարձկի մի իխոց արմոյի բաշի դավուշովլացնո Да, мы углы, час уезд,